վրա համո հատ-հատ սաղից հարցրել եմ էլուն, հատ-հատ ապեր, բայց սաղը ատկազ են արել։ Գագո ինձ թվում ա ապե, էդի Պետոյի արածն ա։ Արա համո Պետոն շատ տափուկն ա ապեր, բայց էս ինքը չի արել։ Արա ես ուրիշի վրա եմ կասկածում, ուրիշի վրա ապեր։ Ում, Գագո։ Մարադոների։ Արա այդ ապրանքը իմ մոտ ա, իմ մոտ։ Ո՞նց արա։ Ես այդ չուզողներին պիտի գտնիմ, որ ապրանքս կողծետ տարել էր ինձնից։ Էլ չես կարա գտնես։ Կգտնիմ, կգտնիմ։ Մենակ սուդի լավ տեղ եք նեն, որ կռնան միամիտուն պես բան տանին, որ հեչ մարդ չիմանա։ Բայց սեմ իմանաս, դիգնձի համար պրիծ էլ չէ։ Մելիքսեթի ծնունդը հարամ եղավ էլի։ Դու եմ Մելիքսեթի ծնունդին ախորժակ էիր պահե, չէ՞։ Գրիլ պիտի ուտեիր, քեֆ պիտի ընեիր։ Արա էլի ցինիկ ցար։ Achtung, dreinen, zweinen, Schweinen։ Կեվ հասկացար ինչսի կեվ։ Չէ։ Դե դու է вообще գերմաներենից զերո էս տունը չինվիցո, լա ավելի կարագի տեղ եք քիչում։ Օրինակ դե Սարոն հասկացավ, չէ՞ Սարո։ Ես գերմաներեն չգիտեմ։ Ինչ խտե չգիտեմ։ Ծո պես ինչի գիտեմ, դե դու գայդին գերմաներեն գիտես։ Սարո։ Ծո քսեմ ծնունդդ շնավոր։ Այսօր իմ ծնունդը չի։ Այսօր իմ ծնունդն էլ չի, բայց իմ ծնունդս երեկ էր։ Կարելի էր չեմ պես թեթևի մեջ շնորհավորել, ընկեր ջան։ Ես շնորհավորալ եմ։ Ինչ խե շնորհավորալ, ընտանուրի հետ, հա։ Թագավորին պես կշնորհավորեն, ծո։ Ես չեմ զգանում։ Ուզում ես մեր հարաբերությունները սրված լինեն։ Դո, հա։ Ուզեմ պես սուրեղնի, որ պես զարգեն կես քո եկեք ներկու կես եղնի։ Տենց է լինելու ա։ Լինելու ա, լինելու ա։ Հա, վերջացիր գործերդ։ Հա, այսօր կվերջացնեմ, բայց այսօրվանից երկու արտահերթ ունեմ։ Երկու օր էլ չեմ կարա զորամասից դուրս գամ։ Ոչինչ, մի մտածի, լավ կլինի։ Սարո, ի՞նչ ա եղել։ Հեչ։ Ի՞նչ հեչ, հələ կանգնի։ Արի հələ։ Մելոյի հետ ա կոնֆլիկտ եղել։ Արա հուվա вообще-то։ Իրա սխալ քայլերի համար ինքը вообще չի կարա պատասխան տա։ Ի՞նչ ա եղել որ։ Էս շատ գիտեմ, այ ախպեր։ Անկապ ռեպլիկներ ա թողում, չգիտեմ ինչ ա անում։ Հո ձևը տենց չի։ Լավ, ոչինչ, բանի տեղ մի դիր։ Հա դե ոնց չդինեմ ասում ա։ Հա դե Մելոն ա էլի։ Եթե հանկարծ մի հատ է փորձ իրան տենց պայի, իրան հետ вообще ուրիշ ձև եմ խոսալու։ Kreis ist Schweinen, Achtung, dreinen։ Ծո Սարո, ծո քսեմ կարող է գերմաներենի լավ մասնագետի տեղ գիտես էլի, կամոդս պարաբի գերմաներենը զարգացնե, գերմաներենս բացվել է, օտի դո։ Արա ընկեր ջան, դու իմ համբերությունս ես ստուգում։ Ընկեր ջան, համբերություն ստուգելու ինչ կա տեղ, քեզի նորմալ մարդավարի հարց կուտամ։ Քսեմ կարող է լավ գերմաներենի մասնագետի տեղ գիտես, կա մոտս գիտելիքները հարստացնե։ Schweinen dreinen։ Մելո, ուզածդ ի՞նչ ա։ Ինչ որ ասեմ, ուզածս ինչ է, կգնան, հա, գենեք։ Ուրեմն լսեք, ուզածս ինչ է։ Մելո, կարանք առանձին խոսանք։ Դո ինչի՞ չենք կրնա առանձին խոսանք, առանձին խոսալու պես բան էր մի։ Հայտլեր։ Արման, ասեմ, գերմանական շարային հետ պիտի անցնենք, որ մենք մեկ հետ։ Մենք գերմանական շարային չենք անում, Մելո։ Լավ, լսե, ապ, հանկարծ որ մի ամիտ գերմանական շարային երեցինք, իմ սապերնիկից կտնես Սարոյին։ Իրա հետ շատ հետաքրքիր է։ Իրա հետ գերմանական շարային է, շարվե շարան կանցնենք, ապ։ Սար, ապ, գերմանական մի հատ լավ երգ կա, լսած կեղնիս, են փոքր վախտերս կլսենք։ Ein, zwei, Polizei, drei, vier, Koradie։ Ein, zwei։ Չէ, չեմ լսա։ Ու հետո, էլ այդ գերմանական թեքումով հարցեր ինձ չտաս։ Հայտլեր։ Արա, ես վերես ձեր բարձրացում ես արդեն այդտեղ։ Արա, թողը շատ կտնեմ գարա ես։ Արա, հանգստացել, արա։ Թող արա, Արմենո։ Ուրեմն լսե ինչ կենես ծո։ Հանգստի ժամին կուկաս անդար, այնտեղ թազա ծառ տնկելու արարողություն պիտի անեմ, երկար բարակ։ Սատկացնելու եմ սրան։ Լավ, ես էլ հետդ կգամ։ Ոչ մի տեղ էլ չեք գնա։ Մելո կայնի։ Այս պաչիմներն էս գույնա մարդ չի ջոգում, կեղտոտ ա, կեղտոտ չի։ Գնում եք վզով, գլխով, օճառով մի լավ լվացվում եք։ Հետո գալիս եք սպիրտովի շարիկներով էս վզի հետևի մասը մաքրում եք։ Ու սպիտակ պաչիվ եք կարում։ Այ ախպեր, սպիտակ պաչիվ են մյուս ֆորմեկի վրա ենք կարում, սրանց վրա ինչ սպիտակ պաչիվ։ Սպիտակ պաչիվ եք կարում ու ամեն օր փոխում եք։ Դավայ, գնացիք։ Բայց ախր այ Վարուժ ջան, այդ պաչիվները նրա համար են արել, որ զինվորները երկար ժամանակ չհատկացնեն սրան։ Հետո որ մուգ ա, այդ հո չի նշանակում մենք մեր հիգիենային չենք հետևում։ Չէ, պիտի սպիտակ լինի, որ ես ջոգեմ, դուք ձեր վիզը մաքուր եք պահում, թե չէ։ Գնացիք, դավայ։